աղիքի ճակ կամ անալ ճակ, պրակտոլոգիական ամենատարածված հիվանդություններից մեկը։ Հիվանդությանը հակված են տարբեր տարիքի մարդիկ, անգամ երեխաները, կանանց դեպքում հանդիպում է հետանցքի կառուցվածքի անատոմիական առանձնատկությունների պատճառով։ Որոնք են պաթոլոգիայի զարգացման պատճառները, ովքեր են ռիսկի խմբում, ինչ բարդություններով է ուղեկցվում հիվանդությունը, այս և այլ հարցերի շուրջ զրուցել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի վիրաբույժ պրոկտոլոգ Տիգրան Բաղդասարյանի հետ։ Գիտեք, ուղիղ աղիքի ճաքը դա հետանցքային խողովակի լորձաթաղանթի վնասվածքն է, լինում է էլիպսաձև, երանկյունաձև։ Առաջացման պատճառները մի քանիսն են։ Դա կարող է լինել կամ մեխանիկական ազդեցության որպես հետևանք, փորկապությունների հետևանք, թուտքի հետևանք, հստակ ասել, որ ինչ-որ մի բանից է դա առաջանում, ճիշտ չէ, որովհետև դա բազմապատճառ հիվանդություն է։ Ինչ ախտանշաններով է ի հայտ գալիս հիվանդությունը սկզբնական փուլում։ Նախ ասեմ, որ հետանցքային ուղու ճաքը դա շատ հանդիպող, բավականին հանդիպող պրոկտոլոգիական հիվանդություն է և իր տեսակարար կշրով զբաղեցնում է երկրորդ տեղը թուտքից հետո։ Հիվանդները դիմում են գանգատվելով հետանցքի շրջանի սուր ցավերից, կարող են նշել նաև արյունային արտադրություն, որը որ այդքան շատ չի լինում արյունային արտադրությունը, շատ դեպքերում նշում են, որ կղանքի զանգվածների հետ կսվելով գալիս է արյունային արտադրություն։ Հիմնական ախտանիշը դա հետանցքի շրջանի ցավն է, որը որ լինում է և կղազատման, և առավել ևս կղազատումից հետո է ուժեղանում ցավը։ Որ տարիքային խմբերն են, դոկտոր, ռիսկի, այսպես ասած, խմբում։ Մեծամասամբ ռիսկային խմբում դա մեծ տարիքի պացիենտներն են, իհարկե փոքր տարիքում էլ կարող է և մանկական տարիքում էլ կարող է լինել հետանցքային ճակ, բայց ավելի բնորոշ է դա երիտասարդ և միջին սեգմենտ պացիենտների մոտ, լինում է նաև մեծահասակների մոտ, հստակ չի կարելի ինչ-որ դասել, որ կոնկրետ այս տարիքից է սկսվում։ Ունեցել ենք պացիենտներ և մանկական տարիքի և շատ մեծահասակ տարիքում, բայց միջին տարիքի և երիտասարդ տարիքի պացիենտների մոտ դա բավականին հանդիպող խնդիր է։ Իսկ սեռային առումով ունեք գոնե մոտավոր վիճակագրություն կամ ձեր պրակտիկան ինչ է հուշում, առավել շատ կանայք, թե տղամարդիկ են այս պատճառով։ Որոշ չափով մի փոքր ավելի շատ է տոկոսը կանանց մոտ, որը պայմանավորված է նաև հղիությունով, հղիության ծննդաբերության ժամանակ են բավականին հաճախ հանդիպում հետածկային ճակերը, նաև կարելի ասել հորմոնալ դիսֆունկցիա եւ այլն, որ լինում է, նաև բերում է փորկապություններ եւ այլն, դա էլ կարող է բերել ճակի առաջացման։ Դոկտոր, խոսենք պաթոլոգիայի բարդությունների մասին, եթե ժամանակին չդիմենք բժշկին, ինչ խնդիրների հետ կարող ենք բախվել։ Գիտեք, մեծ գանգատը, ամենաշատ գանգատը դա ցավն է, բնականաբար այդ ցավով հիվանդները ապրում են, դեղորայքային միջոցները, երբ որ օգտագործում են, բավականին էֆեկտիվ են լինում սուր ճաքերի ժամանակ, քրոնիկ ճաքերի ժամանակ դրանք լինում են շատ կարճաժամկետ, շատ դեպքերում օգնում են այն ժամանակ, երբ որ դրվում են այդ մոմիկները կամ օգտագործում են դեղամիջոցներ, նորից կրկնվելով արդեն դադարեցնելուց հետո։ Բարդություններ կարող են լինել, ամենահանդիպող բարդություններից են դա պարապրոկցիտների առաջացումը, թարախակույտի առաջացումը պերիանալ շրջանում, որովհետև պատկերացրեք լորձաթաղանթի վնասվածք աղիքի հատվածում, չկա այդ տվյալ հատվածում լորձաթաղանթ, անցնում է կղանքային զանգվածներ և ինֆեկցում են արդեն այդ հատվածը, որը կարող է բերել նաև թարախակույտի առաջացում։ Այսինքն կարող է նպաստել մեկ այլ պաթոլոգիայի զարգացմանը։ Այո, իհարկե կարող է նպաստել պարապրոկցիտների զարգացմանը։ Դոկտոր, խոսենք նաև ախտորոշման և բուժման մեթոդների մասին։ Այ հիվանդը պացիենտը մոտեց դիմեց բժշկի, բժիշկը առաջին, հա, ըստ անամնեզի հասկացավ, որ ունի գործ ունենք հետանցքային աղիքի ճաքի հետ։ Որոնք են հետազոտությունների այսպես ժամանակակից։ Ալգորիթմը հետազոտությունների հետևյալն է. Նախ հավաքում ենք, անամնեզ ենք հավաքում հիվանդներից, նշում ենք գանգատները,
մոտավոր արդեն հասկանալով ինչի հետ գործ ունեն, կատարվում է պարտադիր զննում հիվանդի, կատարվում է եւ արտաքին պերիանալ շրջանի արտաքին զննում եւ պարտադիր կատարվում է ուղեղի մատնային զննում։ Զննման ընթացքում արդեն կարող են դնել ախտորոշում, ասեմ, որ հիվանդները պարտադիր անցնում են նաեւ էնդոսկոպիկ հետազոտություն կամ կատարվում է ռեկտորոմանոսկոպիա կամ եթե անհրաժեշտություն է լինում հաշվի առնելով գանգատները նաեւ կոլոնոսկոպիա է կատարվում։ Եվ բուժման ընթացքը։ Բուժման ընթացքը սուր ճաքերին մենք փորձում ենք նշանակել պահպանողական բուժում, նշանակում ենք մոմիկներ, քսուկներ, քրոնիկ ճաքերի ժամանակ նույնպես փորձում ենք շտկել հիվանդի վիճակը, բարելավել հիվանդի վիճակը ելի պահպանողական բուժումով, բայց եթե դա քիչ էֆեկտիվ է լինում, մենք խորհուրդ ենք տալիս կատարել վիրահատություն։ Դոկտոր, եթե հղիության ընթացքում ենք հայտնաբերում հան տվյալ պաթոլոգիան, որոնք են բժշկի գործողությունները։ Միանշանակ փորձում ենք պահպանողական բուժում անցկացնել, որպեսզի չվնասվի պտուղը եւ այսինքն հնարավոր է հղիության ընթացքում փորձում ենք զուգահեռ անցկացնել պահպանողական բուժում, նշանակում ենք այնպիսի դեղամիջոցներ, որոնք չեն ազդում պտղի վրա, բայց հետագայում միանշանակ խորհուրդ ենք տալիս հիվանդներին դիմել կրկին դիմել պրոկտոլոգի, եթե այդ խնդիրը պահպանվում է, դիմել արդեն ավելի ռադիկալ միջամտություններին։ Քրոնիկ ճաքերին մենք տվյալ պացիենտներին խորհուրդ ենք տալիս կատարել վիրահատություն։ Դոկտոր, եւ ինչու դիմել հենց Իսմիլյան բժշկական կենտրոն առհասարակ պրակտոլոգիական հիվանդությունների եւ մասնավորապես հաստաղիկի ճաքի խնդիրների լավագույն լուծումը արդյունքը գրանցելու համար։ Գիտեք, Իսմիլյան բժշկական կենտրոնը դա հիմնված է նախկին պրակտոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտի բազայի վրա, ունենք երկու բաժանմունք, որոնք գործում են 1982 թվականից։ Դա արդեն պատմություն է եւ բավականին երկար ժամանակ ընթացել է, որ տվյալ մեր բուժ հաստատությունում գործում են պրոկտոլոգիական բաժանմունքները, ունենք հմուտ մասնագետներ, արդիականացված են մեր բոլոր հետազոտությունները եւ ունենք շատ լավ նաեւ անեսթեզիոլոգիական ծառայություն։ Հենց որ խորհուրդ ենք տալիս դիմել մասնագետին իր մասնագիտական կլինիկայում։ Եվ վերջում, դոկտոր, կա բանաձև, որով հնարավոր է շրջանցել առհասարակ կամ կանխարգելել պրոկտոլոգիական պաթոլոգիաները։ Բանաձևը հետևյալն է. նախ մարդ պետք է հետևի իրեն, ֆիզիկապես պինդ լինի, զբաղվի ֆիզիկական վարժություններով, քայլել, երկար նստելը դա բերում է պրոկտոլոգիական հիվանդությունների առաջացմանը, որ կապություններն են բերում շատ դեպքում պրոկտոլոգիական հիվանդությունների առաջացմանը, նամանավանդ հետանցքային խողովակի ճաքի առաջացմանը, պետք է հետևել անպայման հիգիենային, որպեսզի խուսափել վարտություններից։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալելու։